Իրականում կարծում եմ բոլորս հետևել ենք դատարանի պայմանական միջոց կիրառելու մասին որոշմանը, ըստ դատարանի ընթացակարգի ենթադրվում է, որ պատասխանող եւ դիմում ներկայացրած կողմ պետությունները պետք է տեղեկություններ տրամադրեն դատարանին այն մասին, թե ինչպես է իր որոշումը կատարվում։ Այս առումով ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ մենք վերջերս թարմացրած մեր զեկույցը նաեւ հասանելի ենք դարձրել մարդու իրավունքների եվրոպական դատարանին, դրանով իսկ ցույց տալով, թե ինչպիսին է իրականում իրավիճակը գետնի վրա, այն է, որ հումանիտար բլոկադան շարունակվում է եւ 120,000 մարդիկ հումանիտար ճգնաժամի մեջ են գտնվում, եւ նկատի ունենալով այն, որ դատարանը հատուկ ուշադրություն եւ հրատապություն է կիրառել գործի նկատմամբ, հույս ունեմ, որ իր որոշումներն ու արձագանքները արագն այնպես կլինեն։ Լաչինի միջազգի փակակապակցության պատրաստումը, օրինակ դիմել Հաագայի դատարանը, կա այդպիսի մեխանիզմ, ինչ օրինակ ինչ հիմքով կարող է դիմել։ Իրականում ձեզ տեղեկացնեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը չունի մանդատ որևէ դատարանին դիմելու, սա մեկ, բայց նաև ուզում եմ առիթն օգտագործել ասելու, որ իրազեկված ենք, որ միջազգային իրավական գրավներից օրեր առաջ Հաագայի դատարանի, ներկայացնելով իրավիճակը եւ դա ներկայացնելով, որ այդ շրջափակումը իրականացվում է Արցախում ապրող հայ բնակության նկատմամբ, ադրբեջանական էթնիկ ատելության քաղաքականության հիմքով, որովհետեւ գիտեք, որ դատարանում մենք ունենք ընդհանուր բարույթ եւ միջազգային իրավական ներկայացուցիչ գրասենյակը այս առումով դատարանի հնարավորությունները օգտագործում է։ Միջազգային հանրության գնահատականը ստեղծված իրավիճակին համաժեք է, եւ ինչու է իներտ պահում իր միջազգային հանրությունը, հաշվի առնելով իրենց հրճակած արժեքները, մարդու իրավունքներ, դեմոկրատիա, ինչու են այսպես արձագանքում։ Իրականում տեսեք, միջազգային կազմակերպություն, հանրություն ասածը շատ մեծ այսպես հասկացություն է, իր մեջ եթե նայենք այս 18 օրերի ընթացքում շատ կարևոր դերակատարներ եւ նաեւ կազմակերպություններ շատ ուղիղ եւ հասցեական գնահատականներ են հնչեցրել, այդ թվում նաեւ նրանք, որոնք հնչել են ՄԱԿ-ի ամտանգության խորհրդում հարցի քննարկելիս, կամ նույն մարդու իրավունքների Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարի գնահատականը, UNICEF-ի արձագանքը ու նաեւ դատարանների արձագանքները, այս առումով կարծում եմ մենք արդեն շարունակվող բլոկադան հիմք է տալիս պնդելու, որ գնահատականները այլևս մեզ չեն բավարարում, որտեղ իրավիճակը դրանից չի փոխվում, եւ անհրաժեշտ են անցնել գործողությունների, եւ մասնավորապես ես կոչ եմ արել ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդին ուղարկել փաստահավաք առաքելություն Լաչինի միջանց, տեղում իրավիճակը հասկանալու եւ իր հետեւությունների համար հիմք ունենալու համար, որտեղ շատ հաճախ ադրբեջանական նարատիվները միտված են տպավորությունները թունավորելու, տպավորությունները կեղծելու, իրականության վերաբերյալ տպավորությունները կեղծելու, եւ այս դեպքում վերահաս անհրաժեշտություն է դառնում Լեռնային Ղարաբաղում միջազգային մարդու իրավունքների փաստահավաք առաքելության ուղարկումը։ Գործիքներ ունեն, ներոս իսկ իրենք գործիքներ ունեն, որպեսզի առանց Ադրբեջանի համաձայնության թեկուց մտնեն Լաչինի միջանցք մոնիթորինգ իրականացնելու համար։ Իրականում, եթե միջազգային կազմակերպությունները միշտ ականջալուր լինեն բոլոր պետությունների համաձայնությունը ստանալու համար, միջազգային կազմակերպությունները մարդու իրավունքների խախտումներին չեն կարող անդրադառնալ ու արձագանքել, որովհետև միշտ կա խախտող կողմ, որը որպես կանոն պետություն է, եւ մեր իմ ասածը, որ այս շարունակվող շրջափակումը նշանակում է, որ կա հումանիտար աղետ, հումանիտար ճգնաժամ, եւ այնտեղ ապրող մարդիկ ունեն իրավունքներ, եւ ըստ էության անվտանգություն երաշխավորող կողմը կամ իր իրավազորությունը հայտարարող կողմը որևէ քայլ չեն կարողանում կատարել եւ չեն կատարում, եւ վերջին Ադրբեջանի նկատի ունեի, չեն կատարում բնակչության իրավունքների երաշխավորման համար, եւ սա ուղղակի հիմք է, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները, մասնավորապես ՄԱԿ-ի մասին եմ խոսում, նկատի ունենալով, որ հատկապես ամտանգության խորհրդում է հարցը քննարկվել, եւ ամտանգության խորհրդին պիտի ներկայացվի իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ ՄԱԿ-ի մասնագիտացված կազմակերպությունների կողմից։ Տիկինգրի Քոյան կարմիր փաչը ավելի կարող է անել, քան ժամանակ ծանր հիվանդներ մի կողմից մյուս կողմ տանելը, օրինակ նախկին օգտվելի կարծիքով նախկինում կար պրակտիկա եղել է, երբ կոնֆլիկտներ ժամը կարմիր փաչը ավելի մեծ նախաձեռնություն էր։ Իրականում ժամանակակից կոնֆլիկտները
ցույց են տալիս, թե որքան նաև մարտահրավերների է հանդիպում Կարմիր Խաչի նման կազմակերպությունը իր մանդատը իրականացնելիս, եւ սա ճշմարտություն է ոչ միայն մեր դեպքում, սա ճշմարտություն է նաև Ուկրաինայի։ Այսինքն այս մասով պիտի նկատի ունենանք, որ մի դիպվածի հետ է, պատկերը շատ ավելի մեծ է եւ իրենք նույնպես ունեն մարտահրավերներ։ Ես իր կազմակերպության հետ ուղակի կապի մեջ եմ եւ որոշ տարբեր հումանիտար հարցերի վերաբերյալ տեղեկություններ փոխանցելու, առաջարկություններ ներկայացնելու եւ այլն։ Իհարկե ՄԱԿ-ի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն կարող է ավելին անել ըստ իր մանդատի, բայց այստեղ իրական հնարավորությունների մասին պիտի խոսենք եւ այդ ուղությամբ բոլոր կողմերից կա աշխատանք, նկատի ունեմ հայկական կողմի, արցախյան կողմի մասին եմ ասում, բոլոր կողմերից կա աշխատանք մանդատը հնարավորինս ավելի լայն օգտագործելու, ավելի էֆեկտիվ օգտագործելու համար։